Բարև ձեզ, իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալենք Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի հայ գրականության ամբիոնի դոցենտ Սերժ Սրափիոնյանին։ Շնորհակալություններ հրավերը չմերժելու համար։ Ես շնորհակալ եմ հրավերի համար։ Հայրենիքն այսօր հայտնվել է օրհասական վիճակում։ Տապալումը սկսվեց կրթությամբ, ավարտվեց պատերազմով։ Ողջ տարին պայքարեցիք այդ արատավոր երևույթների դեմ։ Ամուր սոսնձվել է աթոռին, եթե այդպես շարունակվի, ուր կհասնենք։ Գիտեք, սոսնձվելը մեղմ եք ասում, կարծեք թե աթոռը իր երկվորյակը լինի և միասին սիամական երկվորյակների տպավորություն է թողնում։ Երբ սկսեց առաջին հարվածը մեր գիտակցությանը, մեր ինքնությունը աղավաղելու միջոցով, իբրև թե նոր համամարտկային, երբեմն իրենց ասելով, նաև եվրոպական արժեքներ ներմուծելով մեր և կենցաղ և մտածողության մեջ, ես զգացի, որ Ղազարոս Աղայանի հայտնի բնութագրման բորյաս է մտնում, բուք, ցուրտ է մտնում հայ իրականություն։ Որևէ կերպ չէի կարող պատկերացնել, որ կարող են լինել մոտեցումներ, որտեղ իբրև թե հայ գրականությանը օրինակ տալիս են համաշխարհային գրականության համբավ, այդպես շոյում են միամիտների գլուխը, հետո այդ գլխին բամփելու համար և հանել հայ տերմինը հայ գրականությունից, որը երբեք չէր խանգարում, որ այդ գրականությունը շարունակեր լինել համաշխարհային գրականության ինչ-որ մի ուղղություն, մի ջոկատ և հայոց լեզուն կամ ընտրական դարձնելը, գիտեք, առնվազն, եթե չասեմ, զարմանալի էր, ապա անհեթեթ էր։ Բոլորին հայտնի է, որ օրինակ խորհրդային միության մեծ թռիչքը ինչու տեղի ունեցավ, աղքատ, հեղափոխություն տեսած, քաղաքացիական պատերազմերով անցած, մեր ժողովուրդը կորցրած, իր ամբողջ պատմական հայրենիքը, բազմաթիվ, բազմահազար գաղթականների երկիր, հանկարծ 10 տարում այդ ժողովուրդը դառնում էր գիտակից, դառնում էր գրագետ, ճիշտ ընտրված մեթոդով, պարտադիր ուսումնական ընթացք, եթե դու չես պարտադրում մեկին քո լեզուն, քո արվեստը, այն մեկին, որը դեռ հասու չի կապված տարիքի հետ, կապված իրապրած կյանքի և կենսափորձի հետ, հասու չի գիտակցելու, որ դա իր փրկողակն է, այդ ազգային դիմագիծը։ Այս պարագայում բնական չէ, որ պիտի տեղի ունենար փլուզում։ Եվ գիտեք, մենք այս պատերազմում, որտեղ հաղթեց զինվորը, պարտվեց իշխանությունը, այս պատերազմում կպարտվեր և զինվորը, և իշխանությունը, եթե այդ չարաբաստիկ մոտեցումները վերջնականապես ամրակայված լինեին մեր կրթական համակարգում, և այդ ծրագրերով մի սերունդ ավարտած լիներ դպրոց, այսինքն այն սերունդը, որը պետք է հայտնվեր բանակում։ Այս սերունդը, որը բանակում էր, որը իր արյան գնով, իր ամեն ինչ ուղղակի տվեց մի թիզ հայրենի հող փրկելու համար, այս սերունդը դեռ նախորդ դպրոցի սերունդ էր։ Եվ այս ամբողջ ողբերգությունը նախապատրաստում էր նախ և առաջ բանականության և մտքի հոգեբանության մեջ, հետո արդեն ֆիզիկական իրենց այսպես ջարդը կազմակերպելը հեշտ էր դառնում։ Սա է ամբողջ բացատրություն։ Փոխվեց ԿԳՄՍ նախարարը, բայց չփոխվեցին մոտեցումները։ Առնվազն պիտի ուզենալ աչք փակել այն պարզ ճշմարտությունների առաջ, որ այս իշխանությունը զարմանալի ցինիզմով ներկայացնում է հանրությանը, և հանրությունը, որը մեծ հավատ էր միանգամից ուրեմն այս իշխանության հանդեպ դրսևորել, դեռ ուշքի չի գալիս։ Ակնայտ էր ինձ համար, ես եղել եմ այս նախարարի հրաժարական պահանջողների շարքերում։ Ես նույնիսկ խոսել եմ նրա այդ հրաժարականի անհրաժեշտության մասին, բայց ես մոտենում էի խնդրին հետևյալ կերպ. սա կլինի առաջին ճակը իրեն ամրոց կարծող այս իշխանական խունտայի մեջ, երբ ժողովրդի ճնշմամբ որևէ պաշտոնյա, որը արտոնյալ պաշտոնյա էր այո, որը ամենազոր էր կարծում, սրա հեռացումը արդեն կտար առաջի ճակը։ Բայց ես երբեք համոզված չեմ եղել, որ այդ մարդը, որը թող ներվի ասել գիտական կոչումով նվազագույնը կիսագրագետ անձնավորություն էր, այս մարդը մարդու հեռացումը փոխելու էր ամբողջ համակարգը, որովհետև այդ մասին ինձ ասել էր այս
երկրի թիվ 1 պաշտոնի աթորը զբաղեցնող անձը, նա ասել էր, դուք կարծում եք Արայիթ Հարությունյանն է, այս ծրագրերը կազմում, սա մեր կառավարության ծրագիրն է, ուղիղ, պարզ և համառոտ։ Եթե դա ասում է երկրի առաջին պաշտոնյան, ուրեմն բոլորին պիտի հասկանալներ, որ գումարելիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում։ Հիմա ով է եկել նախարար, ինքը ընտրեց շատ իր համար շատ օգտավետ քայլ։ Այս մարդուն ճանաչում էին համասանում, բայց նրա շրջանակներից դուրս չէին ճանաչում։ Իր գիտական կոչումներով պատկառազդու մարդ է թվում, դոկտոր պրոֆեսոր է, երկար տարիներ ղեկավարել է ուրեմն մաթեմատիկական ֆակուլտետներից մեկի դեկանն է եղել եւ այլն, ամբիոնի վարիչ եղել։ Այս ցանկը, երբ կարդում են սովորական մահկանացուին, նրա մոտ պատկառանք է առաջանում այս տեսակի մարդու հանդեպ։ Բայց տեսեք, թե ինչ ծրագրեր նորից բերեց, ներկայացրեց այն պատերազմի թունդ օրերին, երբ մարդկանց խնդիրը դպրոցական ծրագիրը չէր, գոյատևման խնդիր էր լուծվում։ Եվ ես ոչ եթերային բառ պիտի ասեմ, սղղացրին այդ օրենքը և մեծամասնությունը, որոնք զուտ ուրեմն կոճակ սեղմողներ են, սեղմեցին, անցկացրեցին։ Հիմա դպրոցը գտնվում է նույն քարուքանդ վիճակում, բուհերը գտնվում են նույն քարուքանդ վիճակում։ Այդ քարուքանդ վիճակը վերաշինելու որևէ քայլ չի գնում, որտեղ այս նպատակը քարուքանդ անելն է։ Եվ կարծել, թե դերենի ներողություն, Վահրամ Դումանյանը կարող է լինել այն մեծ ռեֆորմատորը, որը պիտի փոխի կրթական համակարգը, մարդ, որը այս իշխանության օրոք համաձայնում է զբաղեցնել ուրեմն կարևոր պաշտոններից մեկը, արդեն վկայում է այդ առարկային մասին, թե այս մարդը ինչքան է նվիրված այդ գործին։ Նա շատ լավ հասկանում է, որ այս խունտայի օրոք որևէ ռեալ փոփոխություն անել հնարավոր չէ, ինչու է գնում գլուխը թաթախում այդ ցավի մեջ։ Ուրեմն ինքը դառնում է նրանցից մեկը, ինձ համար դա այդպես է։ Ես անձամբ նրան չեմ ճանաչում, թե պետ 30 եւ ավելի տարիներ եղել եմ համասարանում, մեր մասնագիտությունները, մասնաշենքերը տարբեր են եղել, բայց ամենևին նրա մասին դրական կարծիք չունեմ ես։ Ինքը ինձ համար չկար, որովհետև չէի ճանաչում, հիմա ինքը ինձ համար կա, որովհետև ճանաչում եմ և կա այնքանով, որքանով, որովհետև այդպիսի դավաճանական ծրագիր դպրոցական տանել հաստատել, և երբ չի եղել հասարակական քննարկում, այդ հասարակական հայտարարել, որ դա հասարակականորեն քննարկված և հավանություն ստացած ծրագիր է, չբերելով ոչ մի փաստ, պարզ հայտարարության սահմաններում, ակնհայտ է, որ սա Արայիկ Հարությունյան երկրորդն է, ընդհանրապես։ Ռեկտորների ընտրությունն էլ այդպես արեցին։ Գիտեք, համասանը եղել է մտքերի և գաղափարների դարբնոց խորհրդային տարիներին։ Սա այն համասանն է, որը 1979 թվականին իր ուսանողների և դասախոսների պոտենցիալով բարձրացրեց խնդիրներ, որի առաջ ընկրկեցին խորհրդային ամենազոր կառավարիչները։ Երբ որ հայերենի ժամերը, որ չեմ ասում, դարձնում էին մեր երկրում, մեր իսկ, մեր ազնյա իշխանավորների կողմից կամ ընտրական, պարզապես ընդլայնում էին ռուսերենի ժամերը, չդիպչելով հայերենի ժամանակին, բուհերում և դպրոցներում, տեղի ունեցավ մեծ ընդվզու, և Կրեմլը ողողվեց բողոքներով, փողոցներ էին դուրս գալիս խորհրդային միության ժամանակ, դասադուլների տեսքով և այլն, և ժամանակի նախարարը Ելյուտինն էր, նրանք ետ վերցրեցին այդ օրենքը, այդ նախագիծը ետ վերցրեցին, խորհրդային միությունը, այնպես որ թող չհոխորտան այս մարդիկ, թե իրենք եկել են, ամեն ինչի տեր են և կարող են անել, այս ժողովուրդը բնազդով, բանականությամբ և փորձով, հրաշալի գիտի, որ օրենքից ինչ է ածանցվում և ինչ կլինի իր գլխին, և այս ծրագրերը չեն գործի, պարզապես չեն գործի ու վերջ։ 2.5 տարի շարունակ վարվեց հակառուսական քաղաքականություն։ Երբ սկսվեց պատերազմը, մեղադրեցին ռուսներին։ Ես կարծում եմ ծրագրավորված դիվերսիայի հայոց գաղափարաբանության մեջ։ Ինչու եմ այդպես ասում։ Որովհետև ես հանդիպում եմ նաև շատ լուրջ գիտական մտքի տեր մարդկանց, որոնց համար առաջնային է, և դա շատ գովելի է, իրենց ազգային ինքնությունն է, իրենց երկիրն է, Հայաստան աշխարհն է, և նրանք իրենց սիրո մեջ գրեթե սահմաններ չունեն, իրենց հայրենիքի և իրենց ազգային ինքնության առումով։
բայց մոռանում են, որ գլոբալ աշխարհում այս նույն մարդիկ, ես չեմ ասում այն այն մարդիկ, որոնց մանկուրտացման են ենթարկել այս իշխանությունները, նա ամենից առաջ երբ դու ճամփա ես գնում, ասում էր Էդվարդ Ասմեժելայտիսը, մեր ժամանակի մեծագույն լիտվացի գրողներից մեկը, պիտի հանդիպես ճանապարհին քո պապերին. Եթե չես հանդիպում քո պապերին, ճանապարհը սխալ է. Մեր պապը ով է? Մեր պապը Աբովյանն է, մեր պապը Հովհաննես Թումանյանն է, մեր պապը Վիկտոր Համբարձումյանն է, այսինքն նրանք, ումով քո ազգը ճանաչում են, այս աշխարհում որևէ մեկը չգիտե, որ այս Երևանի, այսինչ ասեմ, ապրում է մի ՍԵՐԺ ՍՐԱՊԻՈՆՅԱՆ, որը հայ է, կամ ապրում է մի, չգիտեմ, Պողոս Պետրոսյան, որը հայ է. Այս ազգին ճանաչում են Թումանյանով, Թումանյանը հայ է ասում են, և հայ ազգը թումանյանականանում է, Համբարձումյանը հայ է, և հայ ազգը համբարձումյանականանում է, ուրեմն ազգի դիմագիծը կերտում են մեծերը, ամենևին ոչ այն մասան, որով կազմված է ազգը, հանրույթը. Եվ եթե այս մարդիկ իրենց ժամանակին ասեն, ես ուղղակի հիշեցնում եմ Թումանյանի մի նախադասությունը, ռուսի հետ, ասում էր նա, կապույտ, կարմիր, դարչնագույն, սպիտակ, միևնույն է, ռուսի է, սա այդպես է մեր ճակատագիրը, այսինքն նա ուզում էր ասել, այդ մենք չենք որոշում, մենք հայտնվել ենք մի այնպիսի իրավիճակում, որտեղ մեր փրկությունը կախված է հենց Ռուսաստանի կամքից, Ռուսաստանի կեցությունից, ուզենք թե չուզենք այդպես է, 200 տարվա պատմությունը ետ գնացեք և եկեք ասեք 21-րդ դար, 200 տարվա մեջ մենք մեծ ու փոքր չափի, ուրեմն 4 ցեղասպանություն ենք տեսել, հիմա պատմաբանները կարող են ինձ հետ վիճել, բայց ցեղասպանություն չէր արդյոք 94-96 թվականի 300 000 հայերի կոտորածը մեր պատմական հայրենիքում, ցեղասպանություն չէր արդյոք 30 000 հայերի կոտորածը Կիլիկիայում, ցեղասպանություն չէր արդյոք 1.5 միլիոն զոհերը, և ցեղասպանություն չի հիմի կատարվում, սա 4-րդ ցեղասպանություն, այդ ընթացքում դա կատարել են թուրքերը, այդ ընթացքում, այդ 200 տարվա պատմության ընթացքում 18-րդ դարի սկզբից մինչև 21-րդ դարի սկիզբ եկեք, որևէ անգամ ռուսի ձեռքով տեղի է ունեցել ցեղասպանություն հայերի, կոտորած տեղի է ունեցել, Գրիբոեդովի ժամանակներից սկսած մենք ռուսների հետ քայլել ենք, մեզ ասում էին ձուլում են, բայց ձուլել են, ենթադրենք ինչ-որ ժամանակ, ինչ-որ իշխանություններ փորձել են ներառել իրենց մեջ ձուլել, բայց ձուլել են, չեն ձուլել. Բերում եմ մի փաստ, որ ես հաճախ եմ սիրում կրկնել, որտև դա մեր ոսկե դարն էր, խորհրդային 74 տարիների ընթացքում, երբ ուրեմն հիմնական այսպես որոշիչ որակը ռուսականն էր, ռուսներն էին այդ խորհրդային միության հիմնական այսպես գեներացում անողները, ռուսների այդ իշխանության ժամանակ 3-3.5, արդեն 60-ականներից հետո 3-ի սաման անցել ենք միլիոն ժողովուրդ, մեր այս հանրապետությունում 500 000 անուն գրականություն է տպվել, դրա կեսից ավելին հայագիտական գրականություն, 5 միլիոն տպականակով, հիմա գնացեք տեսեք ռուսների բանաստեղծներից քանիսի այդ 120-130 միլիոնանոց ժողովրդի, քանի բանաստեղծի գիրք է տպվել 100-120 հազար տպականակով, 3 միլիոն ժողովրդի համար Շիրազի ստեղծագործությունները տպվում էր 100-100-ից ավելի հազար տպականակով, և խանութներում գիշերը ժամը 12-ից հերթ էին կանգնում գրախանութներում, որ այդ գիրքը կարողանան ձեռք բերել, այսինքն մենք աճում էինք նաև մեր ազգային դիմագծով, կայանում էինք մեր ազգային դիմագծով, մենք մեր նաև ազգային դիմագիծը թելադրում էինք ուրիշներին, թելադրում էինք ոչ թե պարտադրանքով, այլ մենք ներկայացնում էինք, և մարդիկ ճանաչում էին ով է հայ։ Հիմա հակառուսական այս ամբողջ հիստերիան մեզ ինչ տվեց, մեզ տվեց ամբարյացակամ ռուսական իշխանություններ, մեզ տվեց մեր ճակատագրական պահին չակերտյալ ուշացող ռուսական օգնություն, և մնաց միայն մեր թող ներվի օտար բարի կիրառումը, մնաց մեր մուննաթը ռուսների դեմ, իսկ ով ասաց, որ ռուսները պարտավոր են, ռուսների հետ հարկավոր է ինքնասիրությունը չվիրավորող հարաբերություններ ստեղծել, և գնալ նույն ճանապարհով, որտև կշտացել ենք արևմտյան արժեքներից, և այդ արևմտյան արժեքների մեզ տված, արևմտյան երկրների մեզ տված
ուրեմն զորակցությունը տեսել ենք, տեսել ենք Ֆրանսիայի կողմից Կիլիկյան հանձնելով, տեսել ենք Ամերիկայի երկդիմի քաղաքականությունը, տեսել ենք Անգլիայի քաղաքականությունը եւ տեսանք այսօր ինչ է, այնպես որ կան նաեւ բնական օրենքներ, հասարակական բնական օրենքներ, որոնք տարածաշրջաններում ձևավորվել են տասնամյակների, հարյուրամյակների ընթացքում եւ մենք պարտավոր ենք հաշվի նստել այդ օրենքների հետ։ Իմ մտածումը սա է։ Սորոսականները շատացել են։ Դա էլ է մեր մեղքը։ Մեր մեղքն է, որովհետև եթե մեր քթի տակ անտանցյան ծառայության այսօրվա երեկվա կարևոր չէ, ծառայության ներկայացների քթի տակ մարդը գնում է եւ 6-7 ամիս կրթություն է ստանում կամ չգիտեմ ինչ պատրաստություն է անցնում Թուրքիաներում։ Եթե մարդը գնում է Թուրքիայում դասավանդում է հայերեն, հայոց լեզու, որոնք հետո պիտի գային հայկական բանակի համազգես թաքստեին եւ որսորդների նման անտառներում մեր զինվորներին հայերեն ձայն տային եւ մարդիկ վեր կենային ու կրա, նրանց որսի կենթանունման սպանեին, հա, եւ այդ մարդը գա այսօր այստեղ նաեւ հայերենի ծրագրեր կազմի եւ օրինակները բազմաթիվ են, ես չեմ ուզում ձեր թանկ ժամանակը խլել, ուրեմն այդ սորեսականների մուտքն էլ պիտի արգելվեր, եթե իսկական ազգային անվտանգության ծառայություններ էին գործում։ Հիմա ես ասեմ, խորթային տարիներին մեր անվտանգության ծառայությունը եւ ռուսական անվտանգության ծառայությունը մի էր, մի կառույց էր։ Սա հանրապետական էր, նա միութենական։ Այդ ժամանակ կարող էին այդպիսի գաղափարներ կրել, ել չեմ ասում գնան կրթություն ստանային գային։ Այդ գաղափարակիրը հանկարծ հայտնվեր հայկական տարածքներում եւ գրասենյակ բացեր եւ քարոշչություն աներ սակունց մակունցների տեսքով եւ կասկածելի սեռական պատկերացումներ ունեցող մարդկանց հանեին ազգային ժողովի ամբիոնի մոտ եւ ճառել տային, դա պարզապես անհնարին էր։ Ուրեմն մենք նաեւ թույլ ենք մեր անվտանգության համակարգում այդ համակարգը ստեղծելու գործում եւ սա լուրջ մտածելու տեղիք է տալիս։ Ինչ կարծիք ունեք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության նախաձեռնության վերաբերյալ։ Գիտեք, այսօր մենք Ռուսաստանի համար գլխացավանք ենք։ Ինչու՞։ Նախ ինքը Ռուսաստանը ունի բազմաթիվ խնդիրներ։ Գլոբալացվում է աշխարհը, Ռուսաստանը պայքարում է ինչպես կարող է, եւ Ռուսաստանը տեսնում է այն ուրեմն իրողությունը, որը քանդեց ամբողջ Հայաստանը համարյա հասցնելով ոչնչացումի շեմին, նույն ներմուծումը տեղի ունեցել Ռուսաստան։ Նավալնիի շարժումը, Նիկոլի շարժումն է մեկը մեկի։ Տեսեք դրոշները, տեսեք լոզունգները, տեսեք ուրեմն այն թիրախը, որին իրենք մատնանշում են, «Էս սրանք հարստացել են, սրանց հարստությունը կխլենք, կտանք ձեզ, դուք կգնաք լավ կապրեք», իսկ Ռուսաստանում թող ներվի ասել բավականին հարգի է սպիրտային ալկոհոլ օգտագործած վիճակում օրուկյանք անցկացնել, իսկ սրանց վրա շատ ավելի հեշտ է նման գայթակղիչ գաղափարներով ազդել, եւ նրանք ունեն իրենց խնդիրները, ուզում եմ ասել, դա եւ միջազգային ուրեմն հարաբերություններում եւ իր երկրի ներսում։ Իհարկե այսօր մեր փրկության կարևորագույն ճանապարհներից մեկը ռուսների հետ ձեռքի քայլելն է։ Դա մեզ կփրկի կործանումից, մեզ կփրկի ցեղասպանության հաջորդող, իրար հաջորդող այսպես կոչված ցիկլերից, մեզ կհաջողվի փրկել մեր երկիրը սպասվող թուրանական ծրագրերից։ Բայց դեռ պիտի տեսնենք ռուսներին դա հարմար է, թե հարմար չի։ Մենք մի ոնց որ այսօր այս մարդիկ ասում են, թուրքերի հետ բարեկամություն, թուրքերի հետ հարաբերությունների առևտրատնտեսական եւ այլն, դե մեր օրնաց մի հատ գնա տես, թուրքերը սպասում են դրան, թուրքերը դրա կարիքն ունեն, դուք այդքան պետական ամենաբարձր պաշտոնների պաշտոնյայի դիրքերից դա հայտարարում եք, ոչ մի արձագանք Թուրքիայից եւ Ադրբեջանից չունեք, եւ բարեբախտաբար լավ է որ չունեք, եւ շարունակում եք նույն համառությամբ, ուրեմն սևեռված բթամտի համառությամբ կրկնել նույն կրկներքը։ Ես կարծում եմ մեծ աշխատանք է պետք, որպեսզի ռուս-հայկական հարաբերությունները նախ մոտենան այն կետին, որը ջնջեց Նիկոլը եւ փորձեց իր զրո կետը ստեղծել, լավ էլ անն է դրել, հենց զրո կետ էր, որովհետեւ զրո բովանդակություն ուներ, հետո նոր մշակել հարաբերություններ երկու երկրների փոխհարաբերությունների իրավաքաղաքական մակարդակը որոշելու համար։ Իմ համոզմունքը դա է, եւ ես չեմ էլ մտածում, որ ինձ կարող է ռուսոֆիլ համարեն, ռուսասեր համարեն։ Ես
իմ երկրի քաղաքացին եմ, ես հայ եմ եւ նախ եւ առաջ հայասեր եմ եւ որովհետեւ հայասեր եմ, ես պիտի աշխատեմ գտնել այն հնարավոր օբյեկտիվ ճանապարհը, որ իմ երկիրն իմ ժողովրդին կտանի փրկության։ Փրկության ճանապարհին պատնեշ են դարձել զոմբիները, որոնք ասում են, թե նախկիններն են մեղավոր։ Դուք Սերժ Սարգսյանի վարչապետության տարիներին աշխատել եք փոխնախարար։ Նման պարգևատրումներ եղել են, պարգևավճարներ։ Առնվազն պիտի ասեմ, որ այդ հարցը այն ժամանակվա պաշտոնյաները ընդունում են իբրև փորձություն։ Ինչու՞։ Ես ընդունվել եմ աշխատանքի Սփյուռքի նախարարությունում, նախարարի տեղակալ, ինձ հրավիրել է նախարարը, հաշվի առնելով իմ Սփյուռքյան, այսպես, միջավայրին, ոչ թե եղել եմ, ապրել եմ, այլ Սփյուռքի մշակութային զարգացում միշտ հետաքրել է եւ ինչ որ չափով ճանաչում է Սփյուռքի իր բազմազանությամբ, եւ հրավիրեց նախարարը, ես չհրաժարվեցի, մտածելով, որ ես կարող եմ որևէ օգտակար քայլ անել Հայաստան-Սփյուռք հարաբերություններում։ Ուրեմն դեկտեմբերին նախ պարգևատրումները ամեն ամիս չէին, որտեվ այդպիսի թալան բյուջեի այն ժամանակ իսկապես չկար, ինչքան ուզում են իրենք իրենց պխտոր, իրենք իրենց ձեռնափայտերով ջրերը պխտորեն։ Դեկտեմբերին նախարարը ինձ կանչեց իր մոտ եւ ասաց, դու գիտես չէ, որ պարգևավճար չես տալ, այսինքն այն ժամանակ նույնիսկ անվանում էին հավելյալ 13-րդ աշխատավարձ։ Դե ես այդ ակնկալիքով չէի էլ գնացել, ասացի, ուրեմն օրենքը, ասաց օրենքով դու 1 տարի պիտի աշխատես եւ որոշակի առաջ մի որոշակի հարցերում աչքի ընկնես, որպեսզի մենք քեզ իրավում եւ այդպես նախարարության մի շարք աշխատողներ չստացան։ Հաջորդ տարի նախարարը ինձ տվեց 13-րդ աշխատավարձ, որը իմ աշխատավարձի 60%-ի չափով էր։ Իսկ իմ աշխատավարձը 156,000 դրամ էր։ Հիմա հետո ինչ որ ժամանակ հասցրեցին 400,000-ի, բայց ինչու եմ ես ֆինանսական այսպես մանրախնդիր ձևով ներկայացնում, որպեսզի համեմատեն նրանք, ովքեր դրա պատասխանը չունեն, ասում են լավ է անում։ Եթե սա լավ էր անում, ուրեմն ձեր ասած այն թալանն էլ պիտի լավ համարեք, չէ՞, որտեղ երկակի ստանդարտով ոչ են դատում մարդկանց։ Եվ ուրեմն երբ մենք դուրս եկանք աշխատանքից եւ այն ծրանք եկան, առաջին քայլը եղավ նախ աշխատավարձը բարձրացնել, այսինքն 400,000 կար, մի բան էլ բարձրացրեցին։ Հետո տեսան, որ դա հետագայում քրեական պատասխանության ենթարկվելու բան է, որտեղ դա օրենքի կոպիտ խախտում էր, եւ նրանք սկսեցին տալ ուրեմն 200%-ով, օրինակ 600,000 ստացողը դրամ, 1.5 միլիոն դրամ պարգևավճար էր ստանում, կամ 800,000, կամ 900,000, կամ 600,000 իր աշխատավարձի չափով, եւ դա դարձավ այս կառավարության կենսակերպը։ Նույնիսկ դուք տեսեք, նախ պարգևավճարը բարոյական խրախուսում է նաեւ։ Դու բարոյապես խրախուսում ես այն մեկին, որը իր կաբինետում նստած բացարձակ անգործության է մատնված, օրինակ Սփյուռքի ուրեմն վարչապետին առընթեր այդ կառույցի աշխատողները որևէ բան 1 տարի պատասխանատու հայտարարում են, 1.5 տարուց առաջ որևէ բանով չեն զբաղվել, ամեն ամիս ստացել են պարգևավճարներ աշխատավարձի չափով կամ ավելի, եւ ուրեմն 1.5 միլիոն դրամ իրենց նախարարները ամսական ստացել են պարգևավճարներ։ Սա անուն ի՞նչ է։ Այն նախարարները, որոնց անունները քեսի ժողովուրդը չգիտեր, չգիտեր անգամ ինչ պաշտոն է զբաղեցնում, եւ ինքը իրենք կարող են ինձ բացատրել սեպտեմբերից մինչեւ դեկտեմբերի վերջ, երբ պատերազմ էր, երբ արյուն էր, երբ մեր զոհվածներին տանում էին, լցնում էին սառնարանները օրեկան, այսպես շատ ներողություն բարի համար մեր հերոստատիտողից, պորցիաներով 20-30-40 ասելով դիակները տալիս էին ծնողներին, գյուղ այդ բնապահպանության նախարարը, որը տեսնում էր, որ ֆոսֆորային ռումբերով ավերում են մեր բնությունն ու սպանում մեր մարդկանց, ինչի էր պարգևավճար ստանում 1.5 միլիոն, որն է, որտեղ է այստեղ բարոյականությունը, ինչ խթանիչներ կային։ Եվ հիմա տեսեք, բյուջեի փաստաթուղթը 21 թվականի բացեք, կարդացեք, թշնամու բյուջե, թշնամու բյուջե։ Ուրեմն ոստիկանական համակարգի եւ պարգեվատրումները 21%-ով ավելացրել են, ոստիկանական համակարգին 9
կետով ավելացրել են ֆինանսը, բանակին իջեցրել են 3.4 կետով։ Այսինքն ամենակայքայված, ամենամեծ կորուստը կրած, ամենամեծ հոգեբանական հարվածը կրած կառույց այսօր մեր բանակն է։ Այս բանակին չեն ֆինանսավորում, այն խաղաղ ժամանակի ֆինանսներից ավելի պակաս են ֆինանսավորում, ուրճացնում են այն բյուջետային ուրեմն հնարավորությունները, որը իրենց անձի, իրենց փրկության համար պիտի պատասխան տա ոստիկանական ապարատը։ Սա ավելի պարզ երևի պիտի ապուշին ասել, որ տեսեք, մենք ենք, սա մեր ուրեմն դագանակն է, մենք մեր դագանակը ձեր գլխին կկոտրենք, եթե դուք չենթարկվեք մեզ։ Սա է այս լեզուն, եթե թարգմանում ես բյուջեն, ստացվում է դա։ Նոր շարժում եք ստեղծել, ձայն հայրենաց նպատակը որն է։ Ասեմ ձեզ, դա լավ օրից չի, որ մտավորականները, մշակույթի գործիչները ամենատարբեր, երբ որ շարժումը սկսեց, 300 հոգի կար։ Այո, եթե երբ շարժումը սկսեց թափավակել, նույնիսկ ամենատարբեր մարդիկ եւ կառույցներ եկան միացան մեզ, որովհետեւ նպատակը մեկն է, նպատակը չարիքից ազատվելն է։ Խորհրդային տարիներին, երբ տեղի են ունենում բնական աղետներ, այլ հանրապետությունների բյուջեներից կտրում էին գումարներ, դնում էին այն մի հանրապետությունը, որ ամնաշատ ներտուժել երկրաշարժ, չգիտեմ, այլ աղետներից, եւ արագորեն ոտքի են կանգնեցնում այդ ուրեմն վնաս կրած հանրապետություն։ Այս առումով պիտի ասեմ, որ այս շարժումը կարծեք թե դարձավ դա։ Ինչու գնացինք, ես ասացի, վատ լավորից չէ, որ գնացինք, որովհետև քաղաքականության մեջ սովորաբար ստեղծագործողները երբ են խառնվում, երբ երկիրը օրհասական վիճակի է հասնում։ Մենք հասկացանք, որ մեր երկիրը օրհասական վիճակի մեջ է։ Մենք հասկացանք, որ եթե այսպես շարունակի այս մարդը, երբ որ Ստալինը կանոնով դրեց, գծեց հանրապետությունների սահմանները եւ մեր պատմական հայրենիքի մի մասը նվիրեց թուրքերին, մի մասը նվիրեց այս միուս թուրքերին, ու մենք դրանից միշտ դժգոհ ենք, սա Ստալինի ոչ իմաստնությամբ, բայց Ստալինի ուրեմն պոզավոր համառությամբ լրեց, որ եւ Ադրբեջանին իրավունք տվեց, որ խախտելով նույնիսկ պայմանավորվածությունը կտրեն մեր սահմանները։ Ինչ էին ասում նրանք 9-ին 9-երեկոյան, այն ցավոտ, որ ասում էր այս մարդը, դա նկատի ուներ։ Ասացին զորքերը որտեղ հասել են, որտեղ կանգնած են, տեղում մնում են կանգնած։ Ու հանկարծ սկսում են գծվել սահմաններ այնտեղ, որտեղ առհասարակ փամփուշ չի կրակվել, ադրբեջանցի չի եղել, այս սահմանները կտրում են ադրբեջանի համար բարենպաստ դիրքերից տալիս են ադրբեջանցիներին, վտանգելով մեր անվտանգությունը։ Հիմա ինչ եմ ուզում ասել, դա էր պատճառը, որ մեզ համախմբեց։ Մենք համախոհների մի փոքր խումբ էինք, որ հավաքվում ենք, դարդարդի ենք տալիս, եւ որոշեցինք ստեղծել ձայն հայրենիաց շարժում, հայրենիքի ձայնը հասցնել զգոն հոգիներին, թմրաց հոգիներին, նվիրյալներին, պակաս նվիր բոլորին։ Եվ շարժումը բարեբախտաբար նույնիսկ մեր սպասածից ավելի արագ սկսեց տարածվել։ Սա նշանակում է հասարակության ներքին ենթաշերտերում այդ պահանջարկը կար։ Հասարակությունը նայում էր, 17-ը ճիշտ շարժում էր կուսակցությունների միացումը, բայց այս կուսակցություններին կարող էին կպցնել հազար ու մի, ուրեմն այսպես հազար ու մի վարկաբեկող անուններ, այսպես ասեմ, իշխանատենչություն, աթորակրիվ եւ այլ։ Ես այդ 17-ի շարժումներից մեկում նաև ելույթ եմ ունեցել եւ նորից պնդել եմ, որ մեր միակ փրկությունը այս խայտառակ վարչակազմի հեռացումն է, որից հետո մենք հենց այսօր մենք տարբեր այդ խնդիրը հուզել է բոլորին, եւ տարբեր մարդիկ ստեղծել են իրենց մտածողությամբ տարբեր կառույցներ, որը իմի բերելով ստացվում է ամբողջ հայ ժողովուրդ, ժողովրդական ճակատ, ժողովրդական գվարդիա, մտավորականների խորհուրդ, ձայն հայրենիաց շարժում, 5 նման կառույց այսօր հուշագիր ենք ստորագրել, որ մենք դրդի թափթիվությանից այդ հուշագիրն է կարող։ Այո, եւ մենք այս 5-ը մեզ կմիանան էլի ուրիշները, արդեն մենք չենք նայի, սա մտավորական է, մշակութային գործիչ է, քաղաքական գործիչ է, ով է, կմիավորվենք իբրև համաժողովրդական շարժման մի մասնիկ, եւ մեր հիմնական նպատակը այս խայտառակ վարչակազմը հեռացնելն է եւ մտածելը մեր երկիրը այս անդունդից ինչպես հանենք, այս փոսից ինչպես հանենք։ Սա է, եւ մենք եղանք Լորվա մարզում, մեր համակիրները շատ-շատ են,
Լորվա մարզի առավել աչքի ընկնող մտավորականներն ու մշակութային գործիչները մեզ հետ նստեցին, խոսեցին, կիսեցին մեր կարծիքները, միավորվեցին մեզ հետ, և մենք շարունակելու ենք մարզային մեր այցելությունները, որպեսզի մեր մտավորականները զգան, որ մայրաքաղաքի մտավորականության պարտականությունն ու իրավունքը չի, այլ բոլոր մարզերի համահայկական մտավորականության և նույնիսկ Սփյուռքի նաև, այո, և մշակույթի գործիչների պարտականությունն է պարզապես կանգնել ժողովրդին, արթնացնել, հնչեցնել ահազանգ, հասկացնել, թե ինչ է տեղի ունենում, կարծիք ձևավորել, որպեսզի այս ժողովուրդը գտնի ինքն իրեն, որ կորցրել էր վերջին 3 տարում։ Հայոց բանակի օրն է, բայց ցավոք բանակ այսօր գտնվում է շատ տխուր վիճակում։ Դա արդեն բավականին երկար ժամանակ հայտնի փաստ է, հայտնի չի միայն իշխանություններին, այսինքն նրանք կազմակերպել են, բայց այդ մասին չեմ բարձրաձայնում։ Նույնիսկ կարծիք կար, և ես այդ կարծիքին համաձայնեմ, որ ոչ թե աճյունները որոնողական աշխատանքների արդյունքում են հայտնաբերվում, ոչ մի որոնողական աշխատանք էլ չի կատարվում, այսպես կտոր-կտոր մեր երեխաների մարմինները, անկախ դրանից, հաշվի չնստելով նրանց ծնողների կրած հոգեկան տվայտանքների, տառապանքի մասին, մաս-մաս տալիս են, իբրև թե կատարում են աշխատանք։ Ես այդ կարծիքը կիսում, բայց մեր բանակը, այո, խոցված է, այո, մեր բանակին ծանր հարված է հասել, բայց մեր բանակի ոգին կոտրել հնարավոր չի։ Ես խորհուրդ կտամ հետևել Խաչիկ Մանուկյան բանաստեղծի երեկվա մի հաղորդում, նյուզ-ում, եթե ճիշտ եմ հիշում, Դավիթ Սարգսյանի հյուրն էր, ես ուղղակի հասկացա, թե մեր մտավորականը ինչ ջիղ ունի։ Ամենամեծ կորուստ կրողների մեջ է նա։ Նա կորցրել է զավակ, ինչպես շատ-շատերը, նրա զավակը տաղանդավորագույն անձնավորություն էր, և ես մեկ-մեկ կատակով ասում էի, Խաչիկ Մանուկյան, քո վաճագանը քեզ գերազանցելու է, բա ասում էր, զարգացման խորհուրդ դա է, այսինքն այս ցավի մեջ մարդը խոսում էր մեր բանակի ոգու մասին, մեր բանակի երուսացման մասին, և տեղին է, որ հենց հիմա մենք ձեր տաղավարից շնորհավորենք մեր բանակին իր ծննդյան օրվա կապակցությամբ, խոնարենք մեր գլուխը մեր բանակի կրած ծանրագույն կորուստների առումով, և շնորհակալություն հայտնենք այն ծնողներին, որոնք դաստիարակեցին բանակի համար այդքան պիտանի, այդքան կատարյալ համաշխարհային պրակտիկայում, առանց չափազանցության և վախենալու ասում եմ, համաշխարհային պրակտիկայում զինվորական այդպիսի ոգի ունեցող, ոգեղենացված զինվորների փաղանք, որոնք գնացին, կռվեցին, մի մասը չվերադարձան և մի մասը բարեբախտաբար վերադարձան։ Մենք ասում ենք շնորհավոր տոնդ, սիրելի բանակ, դու մեր կեցության երաշխավորն ես, շարքայինից մինչև գեներալ, և բանակին չխառնենք քաղաքական խաղերին, որին ձգտում է այս իշխանությունը։ Մշակույթի գործիչներն էլ են խառնում քաղաքական խաղերին, ոչ միայն բանակին։ Մեր բանակը պիտի իր հատու խոսքը ասի, երբ պիտի պաշտպանի հայրենիքը, իսկ հիմա հայրենիքը վտանգված է, վտանգված է արտաքին ուժերի կողմից, այս դեպքում արդեն վտանգված է ներքին ուժերի կողմից, և ես ուզում եմ, որ մեր բանակը շարունակի մնալ մեր կեցության, մեր հայրենիքի ավերության պատվարը, շնորհավոր մեր բանակին, և նա կվերածնվի նորից, նորից կդառնա տարածաշրջանի լավագույն բանակը, ես դրանում համոզված եմ, և նորից կկռի, կկերտի մեր հույսի հաղթանակները։ Ճիշտ եք համարում Փաշինյանի այցը եռաբլուր։ Ես առհասարակ գտնում եմ, որ ոչ միայն Փաշինյանի, այլ Փաշինյանի ես ամբողջ խունտայի այցելությունը բանակ պարզապես վիրավորանք է, ինչու, նախ և առաջ դրանցից որևէ մեկը այնտեղ թաղված հարազատ կամ զավակ չունի, որտեղ նրանցից որևէ մեկը չի պայքարել, և երկրորդը, այդ բանակի զինվորների արյան մի զգալի չափականակը, եթե չասեմ ամբողջը, նստած է հենց Փաշինյանի ու այս կառավարության վզին, և նրանք իրավունք չունեն գնալ բանակ, թողնեն, որդեգորույս մայրերը գնան իրենց հպարտ ողպը ողպան, իրենց հպարտության ողպը ողպան, իրենց զավակների շիրիմներին խունկը ծխեն առաստված, և աղոթեն իրենց զավակների հոգիների համար, ու մենք բոլորս պիտի գնանք մեր խոնարհումը բերելու մեր հերոսներին, մեր հերոսնահատակներին, իսկ Նիկոլին իմ անձնական կարծիքն է, չի կարելի մտնել եռաբլուր այդ սրբավայրը, որովհետև նրա ամեն մի մուտքը այնտեղ ես համարում եմ աղ լցնել մեր ծնողների սրտի բաց վերքին։
Այսօր ձգձգվում է գերիների վերադարձի հարցը։ Շատ զինվորներ հերոսներ գերության մեջ են։ Դժվար հարց դարձավ։ Դժվար հարց չէր, դժվար դարձրի։ Ես ունեմ զարմիկ, եղբորս տղան, որը կորել է հոկտեմբերի 19-ից, մենք նրանից լուր չունենք։ Մենք ամեն մի թեթև լուր, որ առնչվում է այս կամ այն անհայտ կորած զինվորին, եղբայրս այնտեղ է, եղբայրս կոտորվում է։ Ամեն մի զոհերի ցուցակը կարդալիս նա հասնում է իր պապերի շիրիմներին և ետե վերադառնում։ Այդպես են բոլորը, ոչ միայն իմ եղբայրը։ Այդպես են բոլոր անհայտ կորածների ծնողները։ Գեհենի մեջ են այդ մարդկանց հոգիներն ու միտքը։ Եվ այդ գեհենը ստեղծել է Նիկոլ Փաշինյանը։ Մյուս կողմից զոհվածների, գերիալների վերաբերյալ այս պետությունը ոչ թե իր համար բյուջե պիտի ստեղծեր, այլ հնարավոր բոլոր դռները թակեր։ Մի մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, եթե դուք հանեք, և վերջին այս Եվրոխորհրդի նիստին ընդդիմադիր պատգամավորների բարձաձայնումներն էլ հանեք, տեսեք, պետական մակարդակով դա արտգործնախարարությունն է, դա երկրի վարչապետն է, դա երկրի նախագահն է, բարձրաձայնվել է այդ գերիների խնդիրը։ Եվ միայն մի անգամ, երբ եղավ հունվարի 11-ին Մոսկվայում և եկավ թեթև ժպիտը դեմքին, հայտարարեց, որ այս անգամ ցավոք չհաջողվեց գերիների խնդիրը լուծել, մինչդեռ գնացել էր այդ խնդիրը լուծելու։ Ուրեմն այս գերիների խնդիրը նույնպես շահարկվում է իրենց կողմից շահադիտական նպատակներով, իսկ ինչ են ապրում այդ գերիների հարազատներն ու ծնողները, երբ տեսնում են այն հայտնի կադրերը, որոնք ադրբեջանցները սփռում են աշխարհով մեկ։ Այս ցավը հասնում է սրանց հոգուն և երակներին։ Համոզված չեմ և գերիների խնդիրը չի լուծվի, մինչև Նիկոլը չհեռանա։ Եվ համոզված եմ նույն 100%-ով, որ եթե Նիկոլը հեռացավ կամ Նիկոլին հեռացրինք, գերիները կվերադարձվեն հնարավորինս արագ։ Այստեղ մի խնդիր կա միայն. Ադրբեջանը կխոստովանի գերիների իրական թիվը, թե կշարունակի թաքցնել մեր գերիներին ստրուկի կարգավիճակում պահելու համար։ Այսա արդեն միջազգային կառույցների և մեր գալիք կառավարության խնդիրն է, մեր ովքեր որ պիտի գան կառավարություն, այս խնդիրը պիտի դառնա իրենց թիվ մեկ խնդիրը։ Այլ խնդիր մենք այսօր չունենք, դա մեր ամենացավոտ հարցն է, և եթե ուզում ենք երկիր կառուցել, նախ և առաջ մեր գերիները պիտի իրենց երկիր վերադառնա։ Սա է ճշմարտը։ Իսկ անհետ կորածներինը մենք չգիտենք էլ, թե գերիներից քանիսն են գերության մեջ, քանիսը ոչ, որտեվ այն թվերը, որոնք ասում են հակասական և այլն, ես կարծում եմ հայտարարված թվերը անհամատ ավելի շատ են։ Անհայտ կորածների վերաբերմամբ մենք արդեն 30 տարի մեր հոգում կսկից կրում ենք, դեռ առաջին պատերազմից, իսկ առաջին պատերազմը շատ անկազմակերպ փլուզված երկրի, ուրեմն, իշխանություններ էին նոր կազմված և չէին կարող այն կազմակերպվածությամբ որոնումներ կատարել, ինչ հիմա կարող էին և չարեցին։ Եվ այն ժամանակվա իշխանություններին մեղադրել հնարավոր չէ, նրանք համպատրաստից, մի բանակ չունենալով, մտան պատերազմի մեջ և շատ ջոկատներ չգիտեին, ով որտեղ է կռվում, ինչու և այլ։ Հիմա այդ պիտի իմանային, ով որտեղ, ինչով, ում հրամանով, և չուզեցին իմանալ։ Դա է պատճառը, որ մենք չենք կարող ասել, ինչ առասպել ասես հյուսվում է, անտառներում են, չգիտեմ, թաքստոցներում են, սահման են անցել գնացել իրան, ուրեմն զոհվել են, հողերի տակ են, կամ փախել են, չգիտեմ, հասել են մինչև Ռուսաստան և այլն։ Դա ամենածանր հարցն է, որը պատասխանը ես կարծում եմ մասնակի է հնարավոր տալ, ամբողջական պատասխան մենք այդպես էլ չենք ունենա։ Եվ սա ծանրագույն ցավ է մանավանդ ինձ համար, որովհետև սա սրա մեջ հուսալքություն կա։ Եվ որովհետև ես ունեմ շատ սիրելի զարմիկ, որին որոնում ենք, ու ես չգիտեմ ինչ է բերելու մեզ վաղը, ինչ է բերելու իմ եղբորը վաղը, նրա կնոջը, նրա զավակին, ինչ է բերելու, ու իսկ սրանք իրենց համար դա շատ սովորական էր։ Նրանք մեր զինվորներին վերաբերվեցին այնպես, ինչպես մարդը իր տանը կվերաբերվի, իր տանը դրված մի պարկ հարդին կվերաբերվի, կդնես մի տեղ, կդնես, չես դնի, ապա որևէ վտանգ չկա։ Սկի հետ մեկտեղ թանգացել է նաև սկո ծառայությունների գները, բարոյական իրավունք ունեին նման վերաբերմունք ցուցաբերելու։
Բարոյական չէ, եւ ես չեմ զարմանում, մարդու մի տեսակ կա, որ ամեն ինչից օգուտ քաղելու, ինչպես ժողովուրդն ասում, լվից ճրակու քամելու բնավորություն ունի, եւ եթե այսօր նրանք ունեն սկո սրահներ եւ սկո սրահների գները թանկացրել են, ուրեմն իրենք իրենց խղճի առաջ պիտի պատասխանեն, որովհետեւ ոչ մի բան անպատասխան այս կյանքում չի մնում։ Գալիս է մի օր, երբ իրենք են հայտնվում այդ նույն վիճակում, Աստված մի արած է, եւ նրանք սկսում են իրենց մաշկի վրա զգալ, թե դա ինչ է նշանակում։ Բայց ունենք այն, ինչ ունենք, եւ կարեւորը, եթե մենք մեր ժողովրդին հասցրենք այնպիսի մի հոգեբանական վիճակի, երբ գտնված մարմնի համար մարդը իրեն գրեթե երջանիկի համարում, չասեմ երջանկանում է, երբ գիտե, որ ինքը ունենալու է մի սրբազան անկյուն իր հայրենի հողում, եւ գնալու է հողի հետ խոսելու, իր զավակի հիշատակի հետ խոսելու, իր զավակի հետ խոսելու, եւ դա դարձրել ենք երջանկության չափորոշիչ, սա նշանակում է, որ մեր վիճակը շատ լուրջ է։ Ես շատ խորը հարգանք ունեմ ավելի Դավիթ Ամալյանի նկատամբ եւ խոնարհում եմ գլուխս նրա առաջ, իբրև պինդ հայ տղամարդու, որ զավակ է կորցրել եւ կենսունակությունը դեռ կարողանում է պահել, նա ասում էր, ես հո գիշ չեմ, ես լսեցի իմ զավակի ձայնը, եւ ես դրան հավատում եմ, նա ոչ միայն լսել է իր զավակի ձայնը, այլ զգացել է իր զավակի մարմնի բույրը, իրեն շատ հարազատ բույր, եւ ոչ ոք թող չփորձի դա կասկածի տակ դնել։ Ես ուզում եմ, որ մնացած ծնողները իրականում տեսնելով, շոշափելիորեն տեսնեն իրենց զավակին, լսեն ձայնը եւ շոշափեն նրան։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն էր Երևանի Պետական Համասանի Հայ Գրականության Անդյունի դոցենտ, գրականագետ Սերժ Սրապոնյանը։